Ջամշն էլ ա լավ, լավ սիրտ ունի, մաքուր, բայց մենակ ուր շահի խամար ա, մինչև շահ չեղի, բան չենա։ Ջամշն աղբոր խամար ամեն ինչի պատրաստ ա, բայց մենակ աղբոր խամար։ Հարստն էլ ա լավը, բայց մի քիչ, քիչ ճղճղա, լավ կեղի։ Հա, Հայկուշ ջան։ Լավ եմ, ցավը տանեմ, դու իմ ալ ես, խորոջ ջան։ Բա երբ ա կուզես կեղի թաս։ Հա, ես մկա կուքամ, մի հատ Վարդանի ցուվալունի վերցեմ կամ։ Հա։ Նշանածս էր, աղբեր ջան։ Կեղա կեթա վեշեն մեկ քիչ ծանր ա, պիտի ուրուն օգնեմ։ Ասո ջան, բայց այսօր Վալենը արդեն տվել ա։ Հա, գիտեմ, Ինասին ու Վարոսին ա տվել։ Տղեկ, Նասինը տերկու Վալենին ա եղել։ Իմ ալ։ Ես պիտի եթամ։ Վարդանյանը դուրս եկավ։ Թույլ կտաք դիմել, պարոն Ավագին, դասպա։ Ասա, Փիրումյան։ Լավ, ես գնամ, հիմա հանգստյան ժամը կվերջանա։ Ինչ ա եղել, ասա, Փիրումյան։ Պարոն Ավագին, դասպա, ինձի մեկ հատ Վալենի ա պետք։ Ինձ էլ։ Չէ, իսկականից լուրջ ա կսեմ, ինձի էտու Վալենին ջրու նման պետք ա։ Ես էլ եմ լուրջ ասում, ինձ էլ ա պետք, որ տամ քեզ։ Երկու հատ էր, տվել եմ, ուրիշը չկա էլ։ Բայց ախր Հայկուշս կեղա կեթա է, պարոն Ավագին, դասպա։ Ավել լավ, թող գնա, որ գալու լինի, էն վաղ կտամ, կգնաս կդիմավորես։ Պարոն Ավագին, դասպա, էդ մալ չեղի, վեշերն ծանր ա, պտի եթամ, ուրուն տանեմ ավտոկայան, ճամփու տնեմ։ Բա ինչ անեմ։ Այ մի քիչ շուտ ասայիր։ Նոր իմացա, պարոն Ավագին, դասպա։ Նոր իմացա, դու նշանածն ես, այ տղա, պտի շուտ իմանար այդ մասին։ Բա տենց են վերաբերում նշանածի։ Ախր հենց մեկ քիչ առաջ։ Պարոն Ավագին, դասպա, մկա կեղի, թե չէ։ Չգիտեմ, չգիտեմ, Փիրումյան։ Գնա վաշտ, ես տենամ ինչ եմ անում։ Լսում եմ։ Հը, պարոն Վարդանյան, եղավ։ Չէ, գնացի Սարուխանյանի մոտ, չտվեց։ Պարոն Ավագին, դասպա, իսկ եթե Գասպարյանին խնդրենք, Գասպարյանը գնա։ Դե Գասպարյանն էլ նույն բանը պիտի ասեն, էլի։ Իսկ եթե Գասպարյանը գնա Բաղդասարյանի մոտ։ Չէ, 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 չէ։ Բաղդասարյանին նման հարցերով չի կարելի անհանգստացնել։ Փիրումյան, հասցեն տուր, գնամ այդ վեշերը օգնեմ, տանենք ավտոկայան, էլի։ Է, էդ մալ չեղի, պարոն Ավագին, դասպա։ Դե բա ինչ արեմ, ասա, ուրիշ տարբերակ կա։ Պարոն գնդապետ, հազար անգամ ներողություն եմ խնդրում, որ այս հարցի համար եմ եկել, բայց շատ ա պետք էլի։ Ասա, ասա, տենամ, ինչ ես ուզում, Ջամշոյան։ Պարոն գնդապետ, ինձի ու Վալենի կտաք։ Բա վաշտի հրամանատարիդ ինչի չես դիմում։ Վաշտի հրամանատարը չունի, ավելի ճիշտ երկու հատ եղել ա, էն էլ արդեն տվել են։ Դե փաստորեն տվել են, բա էլ ինչ ես ուզում։ Մյուս անգամ է դու կգնաս, Ջամշոյան։ Ես անգամ չեմ ուզում, պարոն գնդապետ։ Հազար անգամ ներողություն եմ խնդրում, էլի ինձի հիմա ա պետք, շատ ա պետք, պարոն Բաղդասարյան։ Էդ ինչ անհետաձգելի գործեր ունես, որ։ Ես էդի իմ համար չեմ ուզում, պարոն գնդապետ։ Բա ում համար ես ուզում։ Մեր վաշտից մեկի։ Բա ինչ ես իրա փոխարեն եկել ուզում։ Ինքը չգիտի, որ ես եկել եմ ձեր մոտ։ Իրա նշանածը պիտի եթա գյուղ, վեշերը պիտի օգնեն տանեն ավտոկայան, էլի ես եկա։ Լավ, գնա Սարուխանյանի մոտից վերցրու, ես հիմա կզանգեմ իրան։ Վայ, պարոն գնդապետ, շատ շնորհակալ եմ, ես ձեզ շատ եմ շնորհակալ, պարոն Բաղդասարյան։ Ապրես, ապրես, Ջամշոյան։ Հիմա գնա։ Լսում եմ։ Ասո, քո պահարանի վրա դրված էր։ Իմ ալ։ Իմ պահարանի վրեն դրուկ էր։ Հա, դու ինչպես չնկատեցիր։ Էսի հաստատ Գասպարյանի երուկ բան էր նա։ Դե գնա, ինչ կսպասես։ Մերսի, Աբետ ջան, ապրիս, ախպերս։ Purchase your tracks today. Ապետ տեքստ հասարակ, բիթ հասարակ, առհասարակ, ուրիշ ռեպ, ուրիշ դասարան։